Բարիօր ձեզ, ներեմ ձեզ, եմ որ ուզում եմ քաղաքապետարանում աշխատեմ, ավելի կոնկրետ Ավինյանի մոտ, եմ որ ոնց ասեմ, խորհրդական չէ, օգնական, եմ որ ասեք անեմ այս տիպի, էլի, ինչ անեմ, արա չէ այդ ցավը տանեմ, էդ իսկի ես ու ոսկե ձկտիկը կպտենք իրար չեն կարա անենք. Քաղաքի զիբիլները ոնց անենք անետանը, ինչ ասա մորքուր ջան, ասեք անենք, ասֆալտների մասով մեռնեմ սրտի, ես բան չեմ կարա անեմ, որդ աստուն մեռնեմ, ինչ անեմ, Ավինյանի պարոդյան, լավ, ինչ ա պետք, ասեք անենք, մորքուր ջան, մի գոպ, մի բղավեք, լավ, ձեր փողոցի ասֆալտերն էլ ենք անելու, պատիսկա եղեք։